Ողջույն սիրելի հետևորդներ, եթերում Մանանա շոուն է։ Իսկ թե ձեզ ինչ է սպասվում, դուք արդեն տեղյակ եք։ Խոսք չենք տալիս, որ երկնքից մանանա կթափվի, բայց ժպիտներ անպայման կլինեն։ Այսօր իմ հյուրն է շատ տաղանդավոր մարդ, դերասան, պրոդյուսեր Զորաբ Հայրապետյանը։ Ողջույն Զորաբ։ Բարև ձեզ Մանան ջան։ Շնորհակալ եմ հրավերություն մերժելու համար։ Ես շնորհակալ եմ, որ ինձ հրավիրել եք։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ։ Ինչով ես զբաղվում։ Առհասարակ, հիմա եկել եմ հաղորդման հյուր ու սպասում եմ տեսնեմ ինչ հարցեր եք տալիս, որ սիրով պատասխանեմ այդ հարցերը։ Առհասարակ, հա։ Այս պայդրությամբ մենք հիմա նկարահանում ենք La Casa de Papa կամ Հորանց տունը հերոստա սերիալը։ Շատ ակտիվ զբաղված եմ այդ ֆիլմի կազմակերպչական եւ նաեւ խաղում եմ մեջը այդ գործերով հիմնականում։ Գոհ ես։ Շատ, անկեղծ ասած ես պաշտում եմ իմ աշխատանքը, շատ եմ սիրում։ Ես երևի աշխարհի այն բացառիկ մարդկանցից եմ, կան մարդիկ, որոնք որ սիրում են իրենց աշխատանքը, շատ են սիրում, ոչ թե շատ, այլ պաշտում են։ Ես մանկուց երազել եմ, որ այս ինչով որ ես հիմա զբաղվում եմ, դրանով զբաղվեմ։ Ասեն, եթե ուզում ես ամբողջ կյանքում չաշխատել, պիտի զբաղվես քո սիրած գործով։ Այո, համաձայն եմ։ Առաջարկում եմ անցնենք առաջին փուլին, որը կոչվում է բացահայտում, եւ մեր համար բացահայտենք նոր Զորաբ Հայրապետյանին։ Կարող է իմ համար էլ բացահայտեմ Զորաբ Հայրապետյանին։ Հնարավոր է։ Դե։ Պատրաստ ես։ Սիրով։ Գնացինք։ Առաջին հարցը։ Ըստ քեզ ամենաուժեղ զգացմունքը ո՞րն է։ Իհարկե դա սերն է։ Այս շաբլոն բան չեմ ասում, բայց սերը ամենահզոր ու ամենալավ զգացմունքն է։ Պարտադիր չեն ինչ որ հակառակ սերի նկատմամբ։ Սերը դեպի հայրենիք, սերը դեպի բնություն, սերը առհասարակ մարդկությունը։ Իսկ վերջին անգամ երբ ես սիրահարվել։ Ես միշտ սիրահարված եմ, միշտ։ Կյանքին։ Առհասարակ, ես երբ գիտակցական իմ կյանքը երբ որ սկսել է, որ արդեն ես հասկացել եմ կյանքը, ես սիրահարված եմ եղել մինչև այս վայրկյանը։ Քույն։ Իսկ կարմիր կովը կաշին կփոխի։ Չէ։ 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 Ոչ մի պարագայում։ Անհնար է։ Դա ուղղակի sense խապկանք է, իլյուզիա է, կարող է sense մի թվա թե փոխում է, բայց ներքուս չի փոխի երբեք։ Իսկ ըստ քեզ ով է աշխարհի ամենագեղեցիկ կինը։ Աշխարհի ամենագեղեցիկ կինը իմ մաման է։ Ուխ, ես այդպես կպատասխանեի։ Օպրես քո առաջին աշխատանքը ու աշխատավարձի չափը։ Ոյ, իմ առաջին աշխատանքը հա, ինչ առևտուր է եղել, ինչ որ այդպես կարծեմ մենք սեփական տուն ունենք, այդ մեր սեփական տան կարծեմ եթե չեմ սխալվում, մի հատ բան ծառ կար, որտեղ գիլաս միլաս կար, այդպես հավաքեցի, այդպես քանի տարեկան էի, 9-ի, 10-ի, այդպես հավաքեցի, այդպես որոշեցի, որ ոչ մեկ չգիտեն, այդպես վերցրեցի տարավ այդ վաճառել։ Դե վարա վաճառեցի, հետո այդպես առաջի կար, եթե չեմ սխալվում, դա է եղել իմ առաջին։ Իսկ ինչ կփոխես մեր շոու բիզնեսի մեջ։ Մեր շոու բիզնեսի մեջ կուզենայի, որ առհասարակ բոլորը իրար սիրեն ու հարգեն, ամենակարևորը, հարգեն։ Ու մնացածը կարծում եմ նորմալ է։ Քիչ էլ անկեղծություն, չէ՞։ Անկեղծություն, չնայած մի բան ասեմ, ամեն մարդ արժանի է նրան, ինչը որ ոնց որ ինքը կա։ Կապ չունի դա դիրքը, սերը, պաշտոնը, արժանի է նրան ոնց որ կա ինքը։ Այդ իմ կարծիքն է։ Իսկ հայտնիության լավ ու վատ կողմերը։ Ես դա չգիտեմ անկեղծ ասած, որովհետև ես հայտնի չեմ, կարամ իմ ընկերոջ փորձեմ իմ տեսանկյունից իմ ընկերոջ կողմից նայել։ Հայտնի լինելը, խոսքը Անդրանիկի մասին, օրինակ իմ ամենամոտ ընկերն է, հայտնի լինելը լավ է, որովհետև շատ հարցերում շատ բաներ օգնում է, շատ օգնում, բայց վատը այն է, որ ինքը այն որ սովորական մարդու պես ուզում է, չգիտեմ, փողոցում քայլի, խանութ մտնի, չգիտեմ, հանգստանա ինչ-որ միտեղ, մի քիչ դիսկոմֆորտ է լինում նրա համար, որովհետև sense նապրյակ է լինում, էլի մարդիկ, չէ, ինքը սիրում է այդ մարդկանց հետ նկարվել, խոսել, շփվել, բայց ես հասկանում եմ, էլի, որ դա մի փոքր իրան խանգարում, որ ինքը ավելի ազատ լինի։ Կարծում եմ, հա, կարծում եմ դա խանգարող, թե չէ, մնացածը շատ լավ է։
Իսկ այդ հայտնիությունը չես կարծում մեկ որ սերը ու այդ հայտնիության սերը խանգարում է իրար, այսինքն երբ որ դու հայտնի ես լինում, քեզ ցույց են տալիս, որ բոլորը քեզ սիրում են, բայց այդքան էլ տենց չի։ Մանան ջան, անկեղծ ասած դու հիմա այդ հարցը հասցեատիրոջը չես տալիս, լուրջ եմ ասում, ես էդի չգիտեմ։ Թե ասում եմ, որ գլխիդ գալիքը իմանաս։ Դե հիմա երբ որ գա ժամանակ հասկանամ, ես առհասարակ չգիտեմ այդ ինչ բան է, էլի, որտեղ չէ տենց ես իմ համար ես ավելի շատ այդ ստվերային կոնկրետ եթե հարցի ինձ է վերաբերում, ես ավելի շատ այն կուլիսների հետևի աշխատող եմ, սենց ասեմ։ Հա, բայց այնպես չի որ հայտնի չես ու քեզ չեն ճանաչում։ Դե տենց ես հələ որ յոլա գնում եմ։ Լավ։ Իսկ քո կարծիքով ինչ գույն ունի քո աուրան։ Կարմիր։ Ուֆ։ Հա, ես այդ գույնը իմ համար բան է, կրակա սիրելի գույն։ Կրակա կյանքա արևա, իմ համար կարմիրը առհասարակ, ես շատ եմ սիրում կարմիր գույնը։ Իսկ եթե ոսկե ձկնիկ բռնես 3 ցանկությունը։ 3 ցանկությունս, 3-ն էլ սենց լավ սենց ասեմ, պաթոսային թող չընչի, բայց մի հատ շատ կարևոր ցանկություն կուզենայի, որ խաղաղություն լիներ։ Ես շատ եմ սիրում։ Ես առհասարակ երբ որ տենց առիթ ստեղծվում է, որ տենց ինչ որ, չգիտեմ, որ մոմ են վառում կամ ինչ որ ցանկություն են անում, ազնվորեն եմ ասում, ես ուզում եմ, որ Աստծուց միայն խնդրում եմ, որ խաղաղություն լինի, մեր սահմանները պաշտպանված լինի ու առհասարակ թող կռիվ չլինի։ Բայց եթե Աստված մի արասցե, եթե պետք է, մենք բոլորս է պատրաստ ենք դրան, բայց թող չլինի։ Ես ուզում եմ խաղաղություն։ Իհարկե պատրաստ ենք։ Իսկ ըստ քեզ թուրքը հային երբևէ կարող է ընկեր լինել։ Ըստ ինձ չէ, չի կարա։ Ես չեմ ուզում բան ինչ որ ամպագորգոր բաներ ասեմ, բայց չէ, իրանց լավ չեն պահում, էլի։ Իհարկե, մեջքից խփող ազգը ոնց կարա ընկեր։ Դե հա։ Իսկ մեր օրերի քո հերոսը։ Մեր օրերի ուրիշ հերոսի անուն չգիտեմ։ Ստեփան Հովանեսյանը։ Լավ էլի։ Չէ լուրջ։ Էսի ձենձեն եք։ Չէ, ինքն է, իմ հերոսը ինքն է։ Ես իրան անկեղծ ասած, ես իրան շատ եմ սիրում, ինքն էլ է դա գիտի։ Ես իրան որպես ոնց ասեմ, որպես փոքր աղբեր, որպես դա ընկեր, որպես տաղանդավոր մարդ, ես իրան շատ եմ սիրում ու ինքը իմ հերոսն է։ Ինքն էլ քեզ է շատ սիրում, ահա շատ, զարմացած է, ինչ հարցրել եմ Զորակ Հայրապետյանը։ Դու ինձ ինչ լավն եք դուք։ Իսկ եթե ունես 2 կախարդական փայտիկ, մեկ ում կտաս։ Սիրելի հետևորդներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մի հատ ում գտամ, կախարդական փայտիկ, ոչ մեկին էլ չեմ տա։ Երկուսն էլ կպահես։ Հա, երկուսն էլ կպահեմ ինձ։ Եթե տամ, ես գիտեմ, մարդը նենց բան է, որ եթե իրան տալիս են տենց ինչ-որ տենց հնարավորություն, որ ինքը ինչ կարա անի, առաջին քեզ է վատ բան։ լավ բան չի անում, սկսում է ուրիշ վատ բաներ անի, դրա համար չեմ տա, կպահեմ ինձ։ Երկուսն էլ կպահես։ Այո, մեկը զապաս կպահեմ, կարող եմ մեկի էլեմենտները շուտ նստի, որ Լավ, առաջին հյուրն ես, որ ասում ես երկուսն էլ կպահեմ ինձ։ Դե Լավ։ Ժելատ չեմ, բայց բան առումով էլի հետագա անվտանգության նկատառումներից ելնելով Կա դե, թե չէ մեկին կտաս, կասի այն մեկն էլ ինձ լինի ու այն մեկն էլ կգա։ Հա, 100%։ Իսկ եթե հանդիպես Աստծուն, ինչ կասես։ Առաջինը ես իմ գործած մեղքերի համար իրանից ներողություն կխնդրեմ, չնայած երբ որ էլի տենց առիթը լինում է, ես միշտ իր հետ որ խոսում եմ, հետ եմ չգիտեմ, չեմ ասում ես սաղորը մեղքեր եմ գործում, բայց այդ ինքը գիտի էլի, ես այդ ինչ եմ արել, այդ մեղք է, թե մեղք չի։ Օրինակ փողոցը սխալ տեղից անցնելը մեղք է, թե մեղք չի։ Օրինակ։ Հա։ Իմ համար այդ որ ես իմ բոլոր գործած մեղքերի համար թող ինձ ների ինքը։ Հասկացա, իսկ ըստ քեզ բախտը բերում է, թե բախտը ձեռք եմ բերում։ Բախտը բերում է, ձեռք չէ, բերում է բախտը, ձեռք բերել չի կարա լինի այդպես։ Դու կարաս բան լինես, հաջողակ լինես, բայց բախտը պետքա բերի էլի։ Հա։
Իբերի, հետո նոր մնացածը ձեռք այո, բերես։ այո։ Կա տենց բան, իսկ եղել է կյանքում, որ ասել ես, վայ, բախտ բաժանող։ Շատ լիքը տենց մարդ չկա աշխարհում, որ այդ միտքը իր մոտ ցակած չլինի։ Ինչի՞ց ես բայց ողորմել։ Շատ պրիմիտիվ կենցաղային ամենապուճուր հարցերից բռնած, չգիտեմ, ամենաանձնականով վերջացրած օրինակ եմ ասում, էլի, ինչ որ հարցի շուրջ։ Իսկ որ բախտ էին բաժանում, որ շարքում էիր քեզ։ Սկիզբն էի։ Առաջին։ Այո։ Աստված ինձ սիրում է, ես էլ իրան։ Մենք գիտենք։ Ոյ, դե մենք երկրորդ փուլում կպարզենք, թե դու որ շարքում ես, երբ որ բախտ էին բաժանում, որովհետև երկրորդ փուլը կոչվում է վայ բախտ բաժանող։ Վայ բախտ բաժանող։ Դե ինչ, հասանք վայ բախտ բաժանող փուլին, առաջին փորձությանը։ Արկղերում ուտելիքներ են, երկուսը։ Երկուսը։ Բայց քանիսը պետք է բախտ։ Երկուսը։ Հա։ Քո ընտրությամբ տեսնենք բախտդ ինչքանով կբերի ու որ շարքում էր, երբ որ բախտ էին բաժանում։ Խնդրեմ։ Բաց։ Շի սիրում եմ։ Սիրում ես։ Շատ։ Ես էլ իբր վատություն էի արել, էլի։ Դաժե նորան։ Իրանք էլ ես ուտելու։ Հիմա ճանաչում եմ։ Ես էլ իբր այդ բան էի դրել։ Ես չէի ուտել։ Մորոժի համար դժում է։ Մորոժա։ Խոզի կոշի է, մորոժում, ո՞նց եք ուտում այդ։ Այսինքն։ Անուշ։ Ես հաջորդ շարունակեմ։ Քոննա։ Հաջորդը։ Ոստանում ճիշտ էիր ասում։ Պիտի մանի կաշա դնեի։ Դժվում եմ։ Լուրջ ես ասում։ Ես վատ բաներ եմ դրել իմ արևին։ Ինքը վատ բաներն է ընտրում ու դուրս է գալիս գժվում է։ Ինչ որ ես լավ բաները չսիրեիր։ Սա բացեն կնայես։ Անա դուտա։ Չէ, չես ուտի։ Դուտա մետո։ Հա։ Դա։ Խեղճ անդոսով։ Չէ, ես ուղղակի ցույց տամ։ Իբր էսա լավ բաներ իմ համար էլի։ Մենակ չեմ սիրում։ Լուրջ ես ասում։ Քաղցը տենց քաղցի։ Չէ կուտա, ես չի որ չէ ուտելու։ Ուրեմն առաջին շարքում էր մի բան էլ ավել։ Ասա։ Անցանք հաջորդ փորձությանը։ Բախտիկյանն է։ Որ ասում է բաղ բաժանը դες։ Անանաս շոու։ Անցանք հաջորդ փորձությանը, պիտի էլի քո բախտը փորձենք, 3 ձողիդ քո ընտրությամբ կընտրես, կխմես, կգուշակես, թե ինչ է։ Okay։ Խնդրեմ։ Ամուշնի։ Օղիա։ Հա։ Երևի։ Հա։ Հա։ Ոյ։ Ամուշ։ Ասին։ Զապիվա։ Можешь բերեմ։ Չէ։ Ոյ։ Ես էլ սպիրտնոյ։ Ասին, երևի գինի է։ Ինչ մի ընտրում ես դրա, մենը վերջինն էլ տեսնենք ինչը։ Սատից ո՞րն է։ Կներեք։ Ընդհանրապես ես կծու սիրում եմ, շատ եմ սիրում ու առհասարակ ես միշտ կծու ուտում եմ, միշտ ամեն օր ուտում եմ կծու, բայց ես շատ կծու էր։ Երևի աստրամաբանության, հա, աստրամաբանության կծու, հա։ Բայց բախտը դերում է, ինչ խոսք։ Սա ոնց որ ավելի վատ բաներ կար ձկան յուղ, նայած դու էլ կսիրես, հաստատ։ Դե չգիտեմ այդքան, բայց ես հիշում ես, որ հաղորդման սկզբից ասի, որ ես բախտ բաժանելուց սկզբում եմ եղել։ Ասեցի, բախտի։ Ես ինձ ասում են, որ ես շապիկով եմ ծնվել։ Իսկ որ հա չէ լուրջ, բառից բուն իմաստով եմ ասում շապիկով, որ շապիկով ծնվում են, հա։ Տենց։ Թույն։ Անցանք առաջ։ Անանաս շոու։ Հասանք ամենադաժանին, մեր հյուրերի չսիրած փորձությանը, հավկիթներին։ Հիմա տեսնենք ոնց բախտը կբերի, երբած ու հում հավկիթներ են խառը արկղերի մեջ։ Քանի հատ պետք է։ Երկուս։ Երկու արկղ, թե Այո, երկու արկղ։ Այսինքն արկղների մեջ կամ հումա կամ էփածա։ Կա որ մի հատ հումա, մի հատ էփածա, կամ մի հատ հումա, կամ մի հատ էփածա, խառը։
Սկիզբ տալը կայս։ Ինչ է։ Չի չորդ։ Չավաղային մանչե։ Մումա։ Լավ ճարտի։ Օչե ցավս։ Ասես իր ճարտի։ Դինոզավրի ձուեր։ Մնաց մյուս արկելը, դու ընտրի մինչև գամ։ Ուի, որն է։ Ահա, իստը մի հատ աղա, դզոց։ Հեսա բաղթը բերում ա։ Ոչ, ես էր աղեն։ Մումա, աստա։ Աստատ մումա։ Չէ, բայց կատի կատի, որ տեսներ։ Ում է, կներեք։ Ես անգամ բաղթատ էրքանը չվերեք, բայց նա մասկա է ամազերի համար։ Ես ընդ պրոբլեմը չունեմ, դա ոչ։ Անցանք առաջ։ Մանանաշ շոու։ Հասանք ամենասիրելի փորձությանը։ Շնորհակալություն, եթե կա տենց սիրելի փորձություն, մերսի։ Դուք նվերներ են քեզ համար, հիմա դու կընտրես 3-ը, այս անգամ 3-ը, եւ կստանաս քո նվերները։ Okay։ Հիմա ընտրում ես քեզ համար նվերներ, 3-ը։ Ինձ համար պետք է ես ընտրեմ իմ ցանկության։ Այո, քո բախտն է։ Ես կուզենամ նվեր լինի, որ Ինձ եմ ուզում։ Չէ, տենց կուզենամ, որ մի հատ տենց շրջագայություն կուզենայի անկեղծ նավով։ Հա, դե լավ։ Չլիները տենց բան։ Դե լավ։ Օրը էս ինչ է։ Զաքարյան, դզեց ես։ Բախտիկյանն է։ Հիմա ես կներկայացնեմ մեր հովանավորի Զաքարյան ջինսերի կողմից հայրենական արտադրության։ Դզեց, ես սիրում եմ ջինսեր։ Ես ընդհանրապես առհասարակ ջինսեր եմ կրում։ Թույն ես էլ։ Մի խոսքով ես էլ ունեմ Զաքարյան ջինսերից որակը։ Ես տեսել եմ քո ստորիներով, դու տեսել եմ, որ գնում թիթիզացել ես, էլ ես։ Այո, որակով, չի զիջում եվրոպական եւ ընդհանրապես երազեն, որ մեր նման որակ ունենան։ Այն մի հատ թուրքական վիճակներ կա էլի, եկեք sense դուրս շպրտենք մեր կենցաղից եւ մեր առօրյայից առհասարակ թուրքական ապրանքները։ Հիմա այնտեղ կասեն, բա դու թուրքականից, չէ, թուրքական չեմ ակել։ Այո, ճիշտ է, ու չենք էլ հակնելու, մենք սատարելու ենք մեր հայրենական արտադրողին։ Այո։ Կգնաս քեզ համար կընտրես քո ցանկացած ջինսը նվեր։ Շնորհակալություն Զաքարյան ջինսերին։ Շնորհակալություն Զաքարյան ջինսերին։ Հաջորդը։ Հաջորդը այսի ընտրենք, հա։ Ահա, մեր հաջորդ հովան, չէ, դու Բախտիկյան, դու ինձ թվում է ոչ թե առաջին շարքում ես եղել։ Դու մի բան էլ առաջ կա, դու էիր այդ Բախտը բաժանում, արի ճիշտն ասա։ Կարող է։ Մեր հովանավոր Լալունց խանութ սրահի կողմից նույնպես հայրենական արտադրության մանկական խանութ սրահ է, մանկական հագուստի, որը գտնում է Քանաքերձեի։ Աղբորս երեխեքի մեկն ու մեկի բախտը բերեց։ Այո, всё, երեխային կտանես իր ցանկությամբ։ Որ տարիքի, թե ընդ է Մինչև 10։ Այնտեղ որտեվ ես կոլեկցիայում ունեմ, էլի 3 տարիքի ունեմ, էլի։ Մինչև 16, 15, 16 տարեկան։ Հիմա տղեկ ջան դուք որոշեք, այնտեղ ում եմ տանում։ Հասցենք Քանաքերձեյթուն Ահարոնյան 10-2։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Գոհ ես մեզնից։ Դեռ ասեմ ավելին։ Աջորդը։ Ես էլ գումարն է ծրարի մեջ։ Չէ, այս մեկը քեզ հաստատ պետք չի գալու, բայց կարող ես նվիրել կոսմետոլոգիական կենտրոնի։ Բայց ինչի, ով ասես որ չի դու։ Հա։ Ինչ ես անել։ Դեմքի խնամ, էպիլյացիա։ Չէ, էպիլյացիա։ Եղունգներս։ Մազերի բուժում։ Բան անեմ, ստեղ եմ որ sense բաներ են անում։ Սենց բաներ։ Nei որ ես արանքից եմ մսերը։ Սա ուրիշ կողմ։ Հալա մի լավ Դու սիրած աղջիկ չունես։ Ոչ, ես չունեմ ցավոք սրտի սիրած աղջիկ։ Էվա Էսթետ կոսմետոլոգիական կենտրոնի կողմից։ Բայց տեսնես ում բախտը գբերի որ ես սա կնվիրեմ։ Ահա։ Տեսնենք։ Տեսնենք։ 10000 դրամի նվեր քարտ։ Շնորհակալություն։
Նվերները տալիս ենք քեզ, գոհես, մեկ Շատ, շատ ենք տանջել քեզ։ Չէ, ընդհանրապես հավես է։ Անցնենք հաջորդ փորձությանը։ Հասանք մեր հաջորդ փուլին, անտաղանդ նկարիչների փուլին։ Հիմա կտամ հարցեր, պատասխանելու դեպքում կփրկվես, չպատասխանելու դեպքում Դե պարզա քո հարցերից արդեն պարզա որ պատասխանելու շանս չկա։ Ինչու՞, նորմալ հարցեր։ Մի հատ հարցի չպատասխանեցի։ Նրանց չի որ ես անգրագետ եմ։ Նրանց է որովհետև այնց հարցեր ես պատրաստել որ Իմիջայլոց ովքեր որ ասում էին այս հաղորդումները ինչ կարող են սովորացնել մեր ապագա սերնդին շատ բան, սիրելի հետևորդներ, շատ հետևեք, սովորեք, որտեղ հարցեր եւ պատասխաններ կան, որ ոչ մեկ կարելի ասել չգիտի։ Դաժե որ Google-ում էլ Google-են չեն կարող պատասխան։ Վիկիպեդիայով անհնար է։ Առաջին հարցը։ Հա, այդ հենց նոր է, այդ հարցը դու ես որոշել, չէ՞։ Չէ, ես չէ։ Գնացինք։ Ով է նախագծել պարաշուտը 1915 Նկարել մի շարունակի։ Ով է 1515 թվականին։ կարող է պատասխանեն։ Հələ պատասխանի էլի։ Ով է նախ Ժուլ Վերնը, հա, օրինակ։ Մոտ է։ Ողոնակներ ճիշտ ասած խոստովանում ես էլ չգիտեի, որովհետև ինքը ես իրան որպես ուրիշ մասնագետ գիտեի, բայց փաստորեն նա է նախագծել պարաշուտը Լեոնարդո դա Վինչին։ Արի նկարեմ, արի ազիզ ջանարի։ Բայց ես ընդանեմ, շատ ներքևները չանեմ, հետո Ինչ մասկա եմ դնում թույն, հետո գլուխդ կգովազդեմ, ում եմ սենց սիրուն, նայ հալա սիրուն, սենց Կնչիրներս պակի։ Կնչիր, սենց հանեմ չծորա։ Լավ գրիմի ձև է։ Հա, բա, դուք էլ արեք ձեր, չնայած դուք ունեք, չէ, տենց։ Անտիր գրիմի արի, շա, հերիքա, գեղեցիկ է մեր հյուրը, անցանք հաջորդ հարցին։ Պատրաստ ես։ Այո։ Որ միակ կաթնասունն է, որ կարողանում է թռչել։ Գիտեմ, դա բանը դելֆինն ասում են։ Վայ, սպաս հեսա կասեմ։ Պինգվին, հա, չէ։ Չէ։ Ոչ, տվեք։ Շնորհակալություն։ Յախ, ես ինչ ես անում։ Ոչ մի բան, առանձնապես ոչ։ Վայ, մամա ջան։ Նույնջ լովն են իրոնք լինում։ Ես արդեն պատկերացրեց ինչ ես անել, ես դեմքով պետք է մտնեմ մեջ, է։ Այո, նույնջ լովն են։ Մտի։ Լուրջ ես ասում։ Հո։ Մտի։ Օպա։ Բարձես։ Բարձես։ Լավա, նորմալ է, տեսնում եք, գոնե աչքի։ Շատ, էսի իմ սովորական տեսքն է էսի։ Չէ, նորմալ է, ես եկային արդեն իրական նորմալ տեսքին։ Ոյ, ասիչ։ Հաջորդ հարցը։ Ով էր, բայց վերջը մետ կատնասունն ասա։ Չղջիկը։ Չղջիկը։ Այո, չղջիկ։ Որ չղջիկ էր։ Ոչ, այդ կորոնան է, էլի։ Այնց է էլի, այդ կորոնան, որ միջատն ունի 6 ոտք, բայց չի կարողանում քայլել։ Հիմա դες տպավորություն կլինի, որ ես անգրագետ եմ, հասկանում ես։ Չէ, ով կարա պատասխանի, թող մեկը պատասխանի, այստեղ լիքը մարդ կա, թող պատասխանեն։ Որ չի կարողանում քայլի։ Ահա։ Բա ոնց ասենք, որ միտեղը ցավամոց հիվանդանոց գնում կամ չգիտեմ։ Միջատը։ Հա, ասենք։ Խռնելով։ Հա, թռնում այնքը, չի քայլում։ Ժուկը։ Այդ մայիսյան բզեզը չի, բա ով է։ Ով է։ Ճպուրը։ Այս աշկի մեջի։ Ճպուրն ու մրջոն։ Աշկի մեջի ճպուրը։ Չէ, ճպուրը։ Okay, լավ։ Հաջորդը։ Էլի բան կաս սրանից բետը ասում Աստված էլ բետարից ազատի։ Գիտեիր ինչա։ Բա նկարում ենք։ Բայց ոնց որ տաղանդա որ նկարիչ ես։ Էլի մտնեմ մեջ է։ Բայարգե, ոնց որ կասեր Անդրանիկ Արությունյանը։ Ալբինոս դարա։ Հա։
Շատ սիրուն է։ Լավ, եւ հաջորդ հարցը, քանի փոսիկ ունի գոլֆի գնդակը։ Լավ ձեր ես առնում։ Դե ասեմ, օրինակ, չգիտեմ, 38։ Նո ինչքան։ Մի քիչ շատ ասա, մի հնարավորություն տալիս է։ 45։ Չէ, մի քիչ շատ ասա։ 86։ Բերեք հա իմ պատիժը։ Բայց ոչ ոչ չգիտի։ Ես դու ես օրինում ես սրանք։ Այո։ Ինչ խոսք, ասա որ դաժանա։ Կարող է ինձ Կներես էլի։ Արմեն Վարդանյանին օգնական ընդունեք։ Չէ, այսինքն դաժանություն ես անում տղամարդկանց հանդեպ։ Ահա, նամար չի։ Նրանք էլ արդեն իրանց տրախովկով են, էլի։ Այսինքն թքած ունեք այդ։ Միանշանակ։ Միանշանակ։ Ո՞վ է։ Իշում կարապակեմ, սիրելի հետևորդներ, վերջացավ անտաղան նկարիչներ, տաղան նկարիչներ, բուլը իմ յուրը տաղանդավոր նկարիչը ինչ խոսք, գնացինք առաջ։ Հասանք մեր 4-րդ փուլին, որը կոչվում է քանի գրամ Instagram։ Եվ կպարզենք քանի գրամ ես տեղյակ քո Instagram-ից։ Ես առհասարակ Instagram ունեմ։ Ունես, ուղղակի ակտիվ չես։ Հիմա ցույց կտամ 3 նկար քո նկարներից, որտեղ փակված են ինչ-որ բաներ եւ պետք է գուշակես։ Ասեմ ինչա, շիշա ջրի։ Այնքան քիչ նկարներ հիշում համար։ Լավ, հաջորդ նկարը ինչ է փակված։ Այս հետևի մասը ինչ է, մանդարին մունդուրին sense բաներ է։ Ձերքում ուտել մանդարինը։ Լավ։ Չեմ հիշում։ Ազդա չեմ հիշում։ Նոր տարվա Հա, նոր տարվա գիտեմ որտեղ եմ, բայց ինչ էր։ Զամբիո։ Այս գիտեք այդտեղ այդ մանդարին մունդուրինները։ Եվ այստեղ Բանը բաժակ է ինչ-որ կամ տորցիկ, չէ, ինչ է։ ինչ իմանա քո նկարն է։ Գած մանագարը որ օգնիկ ես։ Ինչ է այդտեղ հələ մոտիկին է։ Ասում շեջում ես դու Instagram-ում, ոչ ոք։ Ես հատուկ ես նկար ընտրել, որ հեռախոս լինի այդ ձեռքումդ, որ կողքի հեռախոս։ Այ հեռախոս։ Հեռախոս է։ Մի խոսքով Instagram-ից այդքան էլ տեղյակ չես։ Լավ։ Հաջորդ հարց։ Դավայց է։ 3 հետևորդ, որից մեկը քեզ հետևում է, մնացածը չեն հետևում։ Ռեալ է, հա, տենց ինչ-որ Ռեալ մի հոգի կա, որ հետևում է, երկուսը չկան տենց։ Չկան։ Պետք է ընտրես որն է։ Հա։ Երաշտական փոստարկը։ Գվիդոն Մերսում։ Killer 007։ Ես մեծ Killer 007 է։ Այո։ Молодец։ Եթե ասում եմ Instagram-ում չունեմ, չեմ հետևում։ Չէ, պրոստը ես այդ մենք կիլերական խումբ ունենք, այդ 007-ը գիտեմ ով է։ Լավ, իսկ հիմա կոմենտ, Դավայց է։ որը կա քո նկարներին։ Այ շատ մի 5 հատ կոմենտ ունեմ, հաստատ կիմանամ էլի որն է, լասա, նախ դասով եմ։ I love Զորաբ։ Սուտ, չկա տես կոմենտ։ Հանգիստ նստեք տեղներդ։ I love trash։ Դա երկրորդ հանգից նստեք տեղներդ։ Ոչ։ I love trash։ Էդ ով էր։ Էդ ով է։ Հրանտն անգրել քեզ։ Հա, Ավետիսյանը։ Այո, I love trash։ Ավետիս։ 5 կոմենտի մեջ էլ չգտար։ Չգտա։ Լավ, անցնենք քանի հոգու ես հետևում դու Instagram-ում։ Օ, շատ։ Երեմ 300
Չեմ թե 70 ասած ինչ-որ 322 21 Արմանն էլ Հիմա եկավ 22-ը 21 էր Արմանն էլ եկավ Իսկ քանի հոգի է հետևում քեզ 587 Բայց չոտքի հիշում է հետի 7, հա? Հա, 87 Պաստորն մի հոգի այսօր ավելացել է Մերսի, մանան ջան Չէ, ես շուտ եմ ավելացել Այդ մեկը չի դες չեմ ֆայմել այդ մեկը հարցնեմ դե աստա Երևի, ասպասի շարքերով Էմի 20 քանի է երևի մաքսիմում Անդո Որը մի արա տենց բանը Հետո էլ ասում եմ Instagram չունեմ 48 հոգի, 48 պուբլիկացիա ունեմ ու այդքան ֆոլովեր Միշտ, դի կադրով անցնի Всё Վերջ, քանի գրամ Instagram-ը ավարտվեց Մի քանի գրամ Նայած է Անցանք հաջորդ փուլին, իմ ամենասիրելի փուլին, որը կոչվում է կամ իմացար, կամ դիմացար Նայած է Ըստ քեզ կիմանաս, թե կդիմանաս Կիմանամ, իհարկե Լավ, փորձենք Գնացինք Պատրաստ ես Այո, միշտ Հարցը չպատասխանելու դեպքում պատժվելու ես, քարտ ես քաշելու ու քո ընտրությամբ պատժվես Գնացինք Որն է մարդու ամենախոշոր գեղձը Ամենախոշոր գեղձը Այսինքն մի քանի գեղձ ունի, հա, մարդը Դու իհարկե Մեկը ասեց Այդ ամենամեծն է Չէ Հա, կոնկրետ ինքը անուն ունի, հա, այս չգիտեմ ինչ գեղձ, հա Անուն ունի, հա Ինքը մարդու ամենախոշոր գեղձն է Շտել ես, ստոք ինչ-որ կոկորտ Վահանաձև գեղձը Ոչ, լիարդը Լիարդը գեղձ, հա Դե ես որ չունեմ, դրա համար չգիտե Խնդրում եմ, պատժվեք Հարցրել Զանգել սպյուր տեղեկատու և ուզել Նիկոլ Փաշինյանի հեռախոսահամարը կամ զանգել մոտ ընկերոջ ու երկելով խոսել, հա Ինչ Զանգ Հովանես, Ստեփան Հովանեսյանի Կմերնը Հիշում ես ոնց է երկել Միկրոֆոն, վայ ես ինչ լավն եք դուք Միկրոֆոնի մոտ որ լսվի Բարև Ստեփան ջան, ոնց ես ընկերս Լավ զորապ Ինչ կա չկա իմ Ստեփան ընկեր ջան, ուր ես դու հիմա Ես հիմա զորապ եմ, ես հիմա տանն եմ զորապ Ինչ ես անում Ստեփան ջան Ես սպասում էի քո զանգին անհամբեր, որտեղ քեզնից ուզում էի ասեի, որ դու շատ լավ մարդ ես զորապ Շնորհակալ եմ իմ Ստեփան ընկեր ջան Ես ուզում եմ ասել, որ մարդիկ ովքեր ամուսնացած չեն եւ կին են թող անպայման տեխնացուների հետ ցուցակում քեզ ավելացնեն Շնորհակալ եմ ընկեր ջան Որտեւ դու արժանի ես հայր լինելուն զորապ Եղավ Ստեփան ջան Ստեփան ողջույն Ստեփան քեզ ողջունում են Ստեփան Դեր ողջունի Ինչ էր ասում չլսեցինք Ինչ էր ասում Մանանանա քեզ ողջունում Մանանային դու ողջունի Եղավ Ստեփան ջան շնորհակալ եմ դու փրկեցիր ինձ իմ ընկեր Այո, թող միշտ իմանան, որ դու հնարավոր է, որ քո երեխային տանես դպրոց առավոտյան։ Դու կարող ես դուրս ես նվազում եմ։ Եղավ, Ստեփ ջան, եղավ ախպեր ջան։ Գնացինք։ Դե պատրաստվի Սևանին։ Եղավ։ Դա։
Վա երեխեք, վերջն է։ Բայց այնտեղ մի բան ասեց, ովքեր ամուսնացած չեն եւ ասես տեխնաց կին են մանգալի, հա կին են, ովքեր ամուսնացած չեն եւ կին են։ Հա կին են, հա։ Բայց հա որ Այդ ինչ հավոր ինքը ասեց, չգիտեմ։ համաձայն ես։ Չէ, կարևորը մարդս մարդ լինի, այդ իմ համար հա իհարկե, եթե ինչա, եթե կինա, արդեն ասենք, չգիտեմ, ինքը դժբախտ է, հա։ Չէ, իհարկե չէ։ Ոք տեսակետի Չէ, ես ճիշտ է նահապետական բաներ չունեմ, տենց հայացքներ, բայց ես էլ եմ սիրում այդ վիճակը, հարգում եմ այդ վիճակը, որը որ մեր մենտալիտետն է, մեր դարերով եկած, բայց նաև դրա հետ մեկտեղ ինչ-որ ազատամիտ բաներ էլ ունեմ, որ նորմալ եմ ես նայում այդ ամեն ինչին, վերջի աշխարհը առաջ է գնում։ Այո, անցնենք հաջորդ հարցին։ Իհարկե։ Քանի հատ 9 թվանշան կա 1-ից 100 թվանշանների Քանի հատ 9։ Այո։ Պետք է հաշվեմ։ Շի։ Տասատ։ Ոչ, ես մտածում եմ, այս հարցը գրել էի, բայց մտածում եմ սրան պատասխանելու ես, բայց 9, 19, 29, 39, 49, 59, 69, 79, 89, հա, 11 հատ, 99, 99 2 հատ է։ Հա, ես 89 չհաշվեցի, ես գիտեմ։ պատվեցիր 20 հատ 9 կա, որովհետև 91, 92, 93, բա, ես էլ էկոնոման հաշվում։ Լավ, հետաքրքիր էր։ Արտասանել ցիտիկ, որը քաղաքական գործին որևէ քաղաքական գործին նմանակելով կամ խոստովանություն մգեր Արմենիային չէ, ախորպես ավելի լավ է ես արտասանեմ ցիտիկը որևէ քաղաքական գործին նմանակելով։ Ում բայց Ում հեշտ կնմանակես։ քաղաքական գործիչ Պատրաստ ես։ փորձենք Գնացինք։ Ցիտիկ մոկարի քեստան կորեք ու գարի չվախենաս չթրջես ես չեմ ուզում բռնել քեզ Ինձ եմ բռնում։ Հիմա ինձ եմ բռնում։ մի սադրեք մի քաղաքական ասեք մի սադրեք Բրավո, շատ լավ էր։ Անցանք առաջ, երրորդ հարցը։ Ոնց են անվանում սիկտիվ կարի բնակիչներին։ ոնց են անվանում սիկտիվ այդ քաղաքի բնակիչներին հայ Ռուսաստանն է դա ռուս դե կոնկրետ այդ ասենք Երևանի բնակիչներն երևանցիներն Կոնկրետ իրանք առանձնացնում են կոնկրետ սիֆտիվ կարծիներ երևի էլի բա զորով ուզում ես բաղ ասա մի անգամից վերցնեմ Չէ, պատասխանի։ սիֆտիվ այդ ինքը ռուսերեն վերջավորությունով է լինում թե Չէ, լրիվ առանձին իրանք կանոն ունեն։ Լավ դե պատերվում ես։ ասա Չուկչի։ Չուկչիները իրանք են Այո։ Չուկչինի դորը։ Գիտես այդ անեկդոտը։ Հյուրը կարդում է Instagram-ի վերջին 5 նամակները կամ զանգել որևէ հայտնի մարդու եւ լուրջ խոսել օգտագործելով հետեւյալ բառեր՝ լպրծուն, ծելեպուզիկ, դաշնամուր, անտարակույս, գազատար, ընդդիմություն։ Instagram-ից վերջին 5 նամակները հարց չկա, կարդում եմ։ Հա։ Բայց ճիշտ։ Չի վերջին նամակները քո հետ եմ գրվել։ Բան չկա։ Ազնվությամբ։ Ահա։ Բարև Զորաբ ջան։ Ոնց ես։ Միլենան հայերեն կարում է կարդա։ Բարև Մանան ջան, չէ, չի կարում, ինչքանով գիտեմ։ Լավ ջան, մերսի։ Այս 5, չէ, 5 հատ պետք է իջնես։ Բայց մի նայե որ Չեմ նայում, ազնվությամբ հերթով գնում եմ։ Հոպա որ գաս, этот բումբես դու չիպս կբերես։ Իսկ ով էր։ Ախորս տղեն։
Ստե ընկերս է դրայվն է բան ենք ու տենց ուղարկել եմ Հասկացա։ ինչ որ սիլկա ենք ուղարկել, հերթով գնում եմ։ Ահա։ Բան արել, story-ա դրել, նշել է Արտուրը։ Ահա։ Ես էլ մի հատ հովանավոր հետ կապված բան եմ խոսած է ֆիլմի հետ կապված, բայց չեմ ուզենա որ Լավ։ Ապրես։ Դուք էլ։ Վտանգավոր էր։ Ինչ խոսք, բայց լավ բրծար։ Անցանք 4-րդ հարցին։ Իրանի դրոշի վրա, Իրանի Իսլամական Հանրապետության դրոշի վրա, քանի անգամ է կրկնվում Ալլահ Ակբար բաղագրությունը։ Վերցնեմ։ Վերցրու, քաշի։ Ասա, գոնե։ 22։ Հա, դե բարձ է։ 22։ Ատամնաբուժական սարքով արտասանել ես իմ անուշ Հայաստանը 4 տող կամ գրել, կոմենտ Տիգրան Ավինյանին, լսում եք ինձ, բավական է, հանեցեք ձեր դիմակներ, չէ, բերեք այդ ուրա, այո, իհարկե։ Ես անուշ Հայաստանի արահան է սիրում, ես ինձ ասի ախանակ լաշակնար հեան է սիրում, անանան շարիկների արտերի ոյ արան, ունայրան աղջիկների հերատրկն արն է սիրում։ Ապրես։ Եվ վերջին հարցը։ Որ միակ կենթանին է, որ կարողանում է ծիծաղել։ Կամ դելֆինն է, կամ թութակն է։ Ոչ ենա։ Ծիծաղել ոչ մեկ էլ իրականում չեն կարող ծիծաղել, որովհետև ծիծաղը դա այդ մենակ տրված է մարդուն ընդհանրապես։ Դա ով էլ որ հիմա ծիծաղում, ասենք կապիկը, դա արհեստական է, ուղղակի տենց իրանց մոտ ոնց որ վարժեցրած վիճակ։ Իրանք ծիծաղը գիտեք ինչից է գալիս։ Ծիծաղը գալիս է նրանից, որ դու ինչ որ բան ես, ինֆորմացիա ես ստանում, այդ ինֆորմացիան քեզանից դուրս է, դու ոնց որ մեջը էփում ես, որ սկսեցի ծանրութ հետև արեցիր, քո համար ուրախ էր ու դա արտահայտելու մի հատ միջոց է։ Բայց կենթանին այդ ամեն ինչը չի հասկանում, ոչ մի կենթանի չկա։ Չէ, դա կարող է վարժեցրած կամ արհեստականորեն իրանք անեն։ Կապիկը չի ու արհեստականորեն չի, ինքը միմիկաներով միակ կենթանին է, որ կարողանում է ծիծաղել։ Այդ դելֆինն էլ է կարող անի տենց դելֆինն էլ է անում։ Դե դելֆինը չի կարող ասեն ծիծաղի։ Կոալա մոալաներն են, ովքեր են, ով է, որն է։ Արնետ։ Արնետ անասունները։ Բա։ Ասել կվերցնենք տղասել։ Հյուրի դեմքին փրփուր քսել, ծմեր պապի մորուքի պես եւ նկարել, եւ նկարը տեղադրել Instagram կամ զանգել անծանոթ համարի ներկանալ եւ պարտքով գումար խնդրել եւ ասել 3 օրից աշխատավարձ կնստի կտամ։ Այս Անդոյի մուրներ էլի, որ Անդոյի Հյուրի դեմքին փրփուր քսել, ծմեր պապի մորուքի պես եւ նկարը տեղադրել, հա, օքեյ, քսեք։ Փրփուր։ Հա։ Լավ։ Փրփուր։ Մատ հայլի կա տայմ, այդ հերախոսն է։ Այս հիասքանչնվերնիչ պրինտի կողմից Շատ հաճելի է, շնորհակալություն։ ինձ էլ էր հաճելի, որ դու եկար ու շատ լավ ժամանակ անցկացրեցինք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Դե ինչ սիրելի հետևորդներ, այսօր այսքանը կհանդիպենք, երբ որ հանդիպենք։ Այսօրվա իմ գեղեցիկ տեսքի համար շնորհակալություն եմ հայտնում Nan Makeup Studio-ին եւ Ինյան գեղեցկության սրահին։ Banana Show.